Ողջույն բոլորին, սիրելիներս, այսօր որոշել եմ նկարել մեր առավոտը, թե ինչպես է անցնում երիտասարդ մայրիկի առավոտները։ Արթնացել եմ արդեն այսօր բոլորից շուտ, ունեմ երջանիկ օրերից է, երբ որ ես առավոտ շուտ, մինչ երեխաների արթնանալը ժամանակ ունեմ մի փոքր ինձնով զբաղվելու, եկա լոգարան, արդեն լոգանք եմ ընդունել ու հիմա զբաղվում եմ դեմքի ամենօրյա խնամքով, ուղղակի թեթև խնամք կանեմ ու կանցնեմ իմ առօրյային։ Առանձին հաճույքը, երբ որ ինչ երեխաների արթնանալը կարողանում եմ հասցնել մեկ բաժակ սուրճ խմել։ Արթնացան իմ տղաները արդեն, ու հիմա ժամանակն է, որպեսզի իրենց համար նախաճաշ պատրաստեմ, այսօր որոշել եմ պատրաստել իրենց ամենասիրելի նախաճաշը, քանի որ Հայկը նույնպես խնդրեց, որ պանկեյք պատրաստեմ, պատրաստելու եմ ամերիկյան պանկեյք, ոնց տեսակ ես արդեն ձվի վրա ավելացրեցի շաքարը, լավ հարելուց հետո ավելացնում ենք նաև կաթ, բուսայուղ, նորից մի լավ հարում ենք ու ավելացնում ենք ալյուրը, վանիլինը, փխրեցուցիչը, ինչպես նաև մի փոքր սոդա ավելացնեմ, նորից ես ամեն ինչը լավ հարում ենք, իսկ ամենավերջում խմորին ես ավելացնում եմ նաև մեկ թեյի կտար քացախ, այն օգնում է, որպեսի խմորը ստացվի շատ փափուկ, թեթև, այսինքն հավես խմոր։ Ապակում ենք պանկեյքները թավայի մեջ ու իմ տղուկները գնում են նախաճաշելու։ Մինչ տղուկներս նախաճաշում են, ես անցնում եմ գործի ու լվանում եմ նախաճաշից մնացած լիքը կեղտոտ ափսեներ։ Այս ամենից հետո ժամանակն է օրվա ճաշը պատրաստելու, ամենակարևոր գործերից մեկը այսօր պատրաստելու եմ հավի բուտիկներ ջերոցի մեջ ու դրա համար պատրաստել եմ շատ համով սոուս, թթվասեր, գարչիցա, սոյայի սոուս, քարի, խմելիցներ ու մի խոսքով լիքը համեմունքներ, հիմա սա կթողնենք մարինացվի ու կուղարկենք ջերոց և վերջ։ Ես և այս մարդուկը մնացել ենք տանը մենակ, Հայկն ու իր պապան տեղ են գնացել, մենք էլ մնացել ենք տանը մենակ, այս Դավիթն էլ չքնեց, ով էր մտածում, որ պետք է Դավոն քնի մաման, իսկ Դավիթը քնեց ընդամենը քանի րոպե, Դավ, 5 րոպե, սկի մյատ կոֆե չհասցրեցի խմեմ, հիմա նրա երանցքով ֆրֆրում է, այդ դարակը չբացես քանդես, նո, նո, Այդ դարակն էս բացում, լավ էտի կարաս բացես, այդեղ ոչ մի բան չի կատրված։ Հա, բան չկա, չէ, չկա։ Հա, դո։ Ջոն։ Ջոն։ Ու այսենց էլ անցում է մեր հիմնականում մեր բոլոր օրերը, մեկը մեկի նման։ Հա, դո։ Ջոն։ Չա, խաղալիքներով կխաղաս, ուզում ես, ինձ մի հատ օդային արա հլնեմ խաղալիքները տամ, ով մենեմ քո թոթիկի եսորը, հլնեմ տամ խաղալիքները, ինքնոր բան լիկակերը իրաքթին շոկոլադա կշվել, ոչ աշ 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 աշ, դա որա քիթիկըտ, Սպասի, սպասի, լը, յաս, ծուն, քիթիկը, քիթիկը տուր ադավ, դե ծույց տուր, քիթիկը տուրը, լեզու տուրը, դավիտ, կո լեզու նուրը, դե ծույց տուր որտամ, չէ, ծույց չես տա, ոսկերը թանեմ ուտեմ, Երեխեք ջան, հիմա մեզ մոտ այն հանգիստ ժամն է, Հայկը վերադարձավ, հաց կերան ու ամեն մեկ իրագործով ընդեղ զբաղված է, խաղում է, այս էլ փախել եմ ուղանուց, հերթական սուրճս խմեմ,
Կնեմ նա չարի ձենը։ Հատ նայմ ինչ հեղ է ու կամելի։ Պարզվեց նուպագադիի հետ էր կրվում, նուպագադիի գայլի։ Այդպես, հիմա իրանց մոտ մուզիկի ժամամուզիկ են նայում, ինչ էի խոսում, հա, տոներն են մոտ են, ուզում էի մի քիչ ամանորից խոսենք, տեսնենք ինչ կա չկա, ինչ պլաններ ունեք, ոնց եք պլանավորում, դիմավորել ես տարին, ով որտեղ պատրաստվում դիմավորել նոր տարին, մենք ամենայն հավանականությամբ տանը կդիմավորենք, ասեմ, որ ես ընդհանրապես տոնական տրամադրություն չունեմ այսպես ասած, չգիտես ինչի, եթե երեխեքն էլ չլինեին, երևի ընդհանրապես նոր տարի նշելու հավես չկա, չգիտեմ, երեխեք, ես նոր տարին այդքան չեմ սիրում, ու այդպես շատ հարգիս եմ վերաբերում այդ տոնին, թեթև չեմ սիրում այդ մեր հայկով կոն նոր տարի նշելու ձևը, որ անկախ ամեն ինչից պետք խոսես ճոխ, գեր ճոխ սեղաններ գցենք, թե հետո տեսնենք, թե ուր սեղաննա ավելի լավ, որ գնում են մեկը մեկի տուն, 4-5 օր շարունակ այդ սեղաններ դից բացած թողում են, այդ դա ահավոր հոգնածնող է, չգիտեմ, ով է սիրում այդ ձևը, ես հեչ չեմ սիրում, մենք ես մի 6 տարի արդեն այստեղ որ ապրում ենք, մի օր ենք նշում ընդամենը, այդ ամսի 31-ի կարող է հավաքվել ինչ-որ մեկի տանը, նշենք եւ վերջ, այդպես չի լինում, որ մի 4-5 օր այդ սեղաններ դից բացած թողնենք, չգիտեմ, երջանկությունը այդ շատ ուտելիքի մեջ չի էլի, ամանորի երջանկությունը պետք է ներսից լինի, իմ համար ամանորը այդ տոնածար դնելն է, որ երեխեքը ուրախանում են, ձմեր պապիկի սպասումն է, որ իրանք սպասում են, որ դու պատրաստվում ես այդ ամեն ինչին, այ այդ է իմ համար նոր տարի, ու այդ սեպտեմբերի 31-ին ես շատ սիրում եմ, որ ընտանիքի անդամներով են միայն նշում, օրինակ այս տարի ամենայն հավանականությամբ կլինենք միայն ես եւ ամուսինս, կնշենք, չգիտեմ, երևի թե տանը կանենք, որովհետև ես սիրում եմ, որ տանն ենք նշում, չգիտեմ, եթե նույնիսկ պետք է անկերերով հավաքվենք, սիրում եմ, որ մեր տանն ենք հավաքվում, այդպես մի խոսքով, այսպես ամանորյա թեթև տրամադրությունը, երեխեքն են ապահովում այդ տրամադրությունը, ուղղակի Հայկը շատ է սպասում այդ տոնածար դնելու արարողությանը, ձմեր պապիկին եւ այլ եւ այլ, հիմա մտածում եմ, ես քանի օրը կազմակերպեմ այդ տոնածար դնելու արարողությունը, ինչ որ հետաքրքիր ձևով, որ իրան հավես լինի, լավ լինի, ինքը ուրախանա դրանից, բայց այն որ սիրտը շատ կախ է երեխեք, մտածում եմ, ձգձգեմ մի քիչ էլ ձգձգեմ այդ օրը, որովհետև դա ուլես տարի ոտքի է ու ինձ թվում է տոնածառը իր տեղում չի մնալու, ինքը անպայման կքաշի, կքցի, կվնասվի, չգիտեմ, ընդհանրապես տոնածառը ես ամեն տարի դնում եմ դեկտեմբերի 31-ին, որպեսզի այդ ամանորյա տրամադրությունը ավելի լավ լինի այդ օրը, ու հետո տոնածառը հավաքում եմ հունվարի 2-ին 3-ին, չգիտեմ, միշտ այդպես եմ անում, որովհետև այս մի քանի տարի, որ մենք էստեղ ենք, միշտ բնական տոնածառ ենք դնում, բնականն էլ գիտեք, չէ, մի քանի օր հետո այդ կապշերը սկսում են թափվել, ամբողջ տունը կեղտոտվում է, տոնածառը տեսքից ընկնում է, մենակ այդ առաջին 2 օրն է սիրուն լինում, բայց այս տարի արհեստական ենք դնելու, այնպես որ չգիտեմ, հիմա դնենք, թե էլի ձգեմ մինչև ամսի 31, չգիտեմ, դուք դրել եք տոնածառ, թե չէ, եկեք կոմենտների մեջ գրեք, տեսնենք ով է տոնածառ դրել, ով չէ։ Ժողովուրդ ջան, քանի որ մեզ մոտ 3 օր է արդեն եւ Կարենն էլ տանը, որոշեցի վաղվա ճաշի պատրաստությունն էլ միանգամից այսօր տեսնեմ ու բրծնեմ, քանի որ պատրաստելու եմ գալոցիներ կաղամբով, մեր լեզվով ասած կաղամբով տոլմա, որոշեցի այսօր նախապես պատրաստեմ, հետո կդնենք սառնարանը ու առավոտյան արդեն կեփեմ, իմ խոսքով վաղվա ճաշի հարցը լուծված կլինի, այսպես ասած, այստեղ պաշն եմ պատրաստում, ես վերցրել եմ խոզի և տավարի աղացած միս, վրան ավելացրել եմ մանր կտրատված սող, բրինձ, լիքը խառը կտրատված կանաչի, ռեհան, մարզա, Հայաստանից ուղարկած համեմունքներ խառը, մի խոսքով սովորական տոլմայի պաշն պատրաստում։ Եթե իմ տողուկները խելոք մնան, ես մի քիչ հետո նաև տները կմնան։
կմաքրեմ, եւս մեկ անգամ փոշի գույնով կմաքրեմ, կսրբեմ ու առավոտյան արդեն վաղվա ընդհանրապես գործ չի մնա անելու։ Մի խոսքով, այսպես են անցնում իմ հիմնական օրերը, երբ էլ թափելու մեջ երեխաների հետ, ամբողջ օրը հիմնականում տանն ենք լինում։ Այսօրվա վլոգը այսքանն էր, սիրելիներս, ուզում եմ ձեզ ասեմ հաջողություն, մի շնոր հանդիպում, անպայման բաժանորդագրվեք, սեղմեք լայքի կոճակը, սիրում եմ բոլորին, պակա-պակա։